Բարի ուսերի քույրեր Խորենջան, եկեք շարունակենք Հռոմեացին 7-րդ գլխի 7-ից 13 համարների ուսումնասիրությունը։ Ուրեմն մենք առաջի ձայնագրության մեջ այս հատվածի մեջ տեսանք օրենքի աստվածաբանական ֆունկցիոնալ դերի գործոններից առաջինը, որտեղ օրենքը առաքելը ցույց տվեց, որ օրենքը ճանաչեցնում է մեր մյուս ձայնագրությունը, նախորդ ձայնագրությունը վերեցինք սրան։ Այսինքն ինչպես ճառագայթը ռենգենի բացահայտումը կոտրվածքը ցույց է տալի, որը մեր աչքերով չենք տեսնում, օրենքը հանդիսանում է արտահայտող, բացահայտող ջրի երեսանուխի, որ մենք մեղավորներ ենք։ Եվ իմիջիալոց շեշտեմ, որ առաքյալը պատասխանում է հարցի։ Երբ որ մենք գիտակցում ենք, որ առաքյալը պատասխանում է հարցի, մեզ համար հերմենևտիկական օրենքների, ըստ այդ օրենքի, մեզ համար ավելի հեշտ է տեսնել ինչ միտք է զարգացնում առաքյալը, ավելի այդ մտքի զարգացման աղբյուրը գիտենք, որտեւ մենք գիտենք ինչ հարցի է պատասխանում։ Տեսեք, եւ 5-րդ գլխի 20 համարում առաքյալը շեշտեցինք, որ հռչակավոր սկզբունք է խոսում այդ օրենքի աստվածաբանական ֆունկցիոնալ դերի մասին, որ ինքը խոսում է Աստծո փրկության ծրագրի մեջ օրենքը ինչ ֆունկցիոնալ դեր կատարեց, ինքն ասում է օրենքը մեջ ընկավ եւ մեջ ընկալը կապ ունի Աբրահամի տված խոստումի եւ մինչեւ այդ խոստումը կատարող Քրիստոսի գալուստի, մինչեւ ընկավ օրենքը Մոսեսի միջոցով, եւ առաքյալը շեշտում է, որ օրենքը մեջ ընկավ, որ հանցանքը շատանա։ Այսինքն նրանք, որոնք սպասում են փրկության, օրենք տվեց Աստված, որպեսզի նրանց ցույց տա, որ նրանք բոլորը շատ մեղավորներ են, ոչ թե պարզապես Աբրահամից ծնված են եւ պիտի փրկվեն։ Իսկ որպեսզի նրանք հասկանան, որ նրանց փրկության համար մեծ շնորհքապետ, որտեւ նրանք մեծ մեղավորներ են Աստծո առաջ։ Այսինքն առաքյալ, երբ որ սա շեշտեց, օրենքը մեջ ընկա, որ հանցանքը շատանա, նրանք, որոնք օրենքը քարոզում էին որպես փրկության միջոց, գայթակղություն է նրանց համար։ Ես ինչ ես ասում, դու ասում ես, որ օրենքը հանցանքը շատացնում կամ օրենքը մեղքը արտադրում, չէ՞ որ նրանք քարոզում են, որ օրենքը փրկում է մարդու, օրենքի գործեր կատարել են։ Դրա համար Պողոսը պատասխանում է այս հարցին եւ ասում է, օրենքի բուն, օրենքի էության մեջ, նպատակի մեջ գոյություն ունի որպես զորության աղբյուր, որ օրենքը մեզ տա մեղքի դեմ պայքարելու զորություն։ Օրենքը բացահայտում է մեղքը, օրենքը ցույց է տալի մեղքը, եւ սա առաջին մենք նայեցիք առաջի գործոն։ Ուրեմն ես հիշեցրեցի նաեւ, որ առաքյալը պատասխանում է այս հարցին, որտեւ նաեւ այս 5-րդ գլխի 20 համարում կա երկրորդը, եւ ասում է, որքան ավելի եղավ մեղքը, այնքան ավելի շատացավ հանցանքը, ներողություն շնորհքը, եւ երկրորդ հարցը առաջանում, իսկ ինչ ես ասում, մեղք գործեն ոչ շնորհքը շատանա, դաման այդ 6-րդ գլխի առաջի համար, մեր ամբողջ 6-րդ գլխը նվիրած դրան, որ քավլիցի մենք չենք կարա մնանք մեղքի մեջ ոչ շնորհքը, ինչի, որտեւ մենք Քրիստոսի մեջ մեռանք մեղքի համար եւ կենթանի ենք, ասում են, որ պտուղ բերենք նրան։ Հիմա արդեն 7-րդ գլխում վերադառնում է առաջի հարցին, օրենքի հետ կապված, որտեւ օրենքը մեջ ընկա, որ հանցանքը շատանա, եւ դրա համար հենց առաջի համարը, եւ 7-րդ գլխի 7-ի, երբ որ կարդում ենք 7-ից 13-ը, 7 համարում ասում են, արդեն ինչ ասենք, օրենքը մեղք է, այսինքն պատասխանում այդ հակառակորդ ու կնդրին, որոնք ասում են Պողոսը քարոզում է, որ օրենքը մեղք է, Պողոսն ասում է, ոչ, օրենքը մեղք չէ, բայց օրենքը ճանաչեցնում է մեղքը։ Տեսեք, արդեն ինչ ասենք, օրենքը մեղք է, քավլիցի, բայց ես մեղքը չէի գիտենա, եթե ոչ օրենքով, եւ ցանկությունը չէի ճանաչի, եթե օրենքը չէր ասել մի ցանկա, եւ մեր նախորդ ձայնագրությունը այս մասին խոսակ։ Այսօր կանադառնանք օրենքի աստվածաբանական ֆունկցիոնալ դերի մեկ այլ գործոնի, օրենքը կենթանացնում է մեռած մեղքը։ Այսինքն իմ մեջ կա մեղք, բայց այն մեռած քնած է, քանի դեռ պատվիրան չկա։ Հենց որ պատվիրանը գալի, այդ քնած մեռածը կենթանանում է։ Առաքյալն անդրադառնում է սրան։ Բայց ինչ մենք կանադառնանք այս հատվածին, եկեք ընթերցենք 7-ից մինչև 13-ը, բայց երկրորդ գործոնը մենք տեսնելու ենք 8-ից 11 համարների մեջ։ Եկեք ընթերցենք ամբողջ հատվածը։ Արդեն ինչ ասենք, օրենքը մեղք է, քավլիցի, բայց ես մեղքը չէի գիտենա, եթե ոչ օրենքով, եւ ցանկությունը չէի ճանաչի, եթե օրենքը չէր ասել մի ցանկա։ Մեղքը առիթ առնելով պատվիրանքովը, շատի լսեք, մեղքը առիթ առնելով պատվիրանքովը ինձանում ամեն ցանկություն գործեց, որտեղ առանց օրենքի մեղքը մեռած է։ Իմ մեջով ցանկություն գործեց, մեղքը ինչ առիթ վերցրեց օրենքը, մեղքը առիթ առնելով պատվիրանքովը ինձանում ամեն ցանկություն գործեց, որտեղ առանց օրենքի մեղքը մեռած է։ Եվ ես առանց օրենքի մի ժամանակ կենթանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենթանացավ, իսկ ես մեռա։ Եվ այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ինձ մահի պատճառ եղավ։
Որտեւ մեղքը առիթ առած պատվիրանքով է, խապեց ինձ եւ նրանով սպանեց. Ուրեմն օրենքը սուրբ է, պատվիրանքն էլ սուրբ եւ արդար եւ բարի. Ապա բարին ինձ մահ եղավ, օրենքը նկատի ունի. Քավլիցի այլ մեղքը, որ մեղքը երևի, որ բարիով ինձ մահ գործեց, որ մեղքը ավելի եւս մեղավոր լինի պատվիրանքի միջոցով։ Առաջի գործոնը ֆունկցիոնալ դերի աստվածաբանական օրենքի մենք տեսանք, որ այն ճանաչեցնում է մեղքը։ Երկրորդը մենք տեսնում ենք, որ այս 8-ից 11 համարներում օրենքը կենթանացնում է մահացած մեղքը։ Եվ ես կուզեմ այսօր ավելի սրանենք, բայց մինչ կանադառնանք, ես ուզում եմ հիշեցնել, որ հատվածը բարդ հատված է, եւ միայն այս հատվածի շուրջ 50 մեկնաբանություններ կա։ Հեղինակավոր աստվածաբանների։ Եվ այս 50 մեկնաբանությունները, եթե ամբողջացնենք, ավելի բաժանենք մոտեցումների, 4 կարևոր մոտեցումներ են բառնակ։ Իսկ 4 կարևոր մոտեցումները ամբողջական 50 մեկնաբանությունների են վերածված։ Այս 4 կարևոր մոտեցումները, եթե ավելի կոնկրետացնենք, 17 մեկնաբանություն կտեսնենք։ Եվ ես կփորձեմ ավելի հեղինակավոր կամ ավելի շատ տարածված մեկնաբանության մասին խոսեմ, որը կներկայացնեմ սխալ։ Եվ ես ուզում եմ, որ դուք ինքներդ նայեք, տեսնեք, որ այս հատվածում կան արգումենտներ, որոնք այդ մեկնաբանությանը, որը հրճակավոր աստվածաբաներ են եւ ոչ պակաս հրճակավոր աստվածաբաներ, հերքում են դա։ Տեսեք, մի կարևոր սկզբունքի մասին ես խոսեմ, որ մենք հասկանանք։ Երբ որ մենք ասում ենք աստվածաբաների երկու խումբ հրճակավոր, մենք չենք ասում, որ նրանք տարբեր բաներ են խոսում։ Մենք խոսում ենք, որ նրանք երկուսն են խոսում են աստվածաբանական կամ աստվածաշնչյան ճիշտ սկզբունքի մասին, բայց այդ հատվածի մեջ այդ մասին չի խոսքը։ Այսինքն, երկու մոտեցում վերցնենք, որպեսզի ինքալի լինի։ Կա մեղքի հասկացողությունը սուբյեկտիվ առումով, այսինքն ինչպես է մարդը հասկանում, որ ինքը մեղավոր է, եւ արդեն դրանից հետո գիտակցում է, որ ինքը Աստծո համար մահացած է, սա սուբյեկտիվն է։ Ինքը արդեն մեղավոր է, բայց այդ օրենքով գիտակցեց, որ ինքը մեղավոր է եւ մահացած Աստծո մայր, բոլոր ձեռքբերումները, ինչ որ ինքը ժամանակին մտածում էր, որ դա Աստծո առաջ ամեն ինչ լավ է, արդարանալու է դրանով, հասկացավ, որ դա Աստծո առաջ աղբա։ Սա սուբյեկտիվ մահն է, այսինքն անձը սուբյեկտիվ իր անձի մեջ մահ ապրեց, այսինքն հասկացավ, որ ինքը ոչինչ չունի Աստծո առաջ ներկայացնելու։ Սա նույնպես աստվածաշնչյան ճշմարտություն է, բայց կա նաև մեկ այլ ճշմարտություն, երբ որ մեղքը մարդուն սպանում եւ սարկում է հոգեորապես մահացած, ինչպես Ադամը ժամանակին կենթանի էր, այսինքն Աստծո հետ հարաբերություններ, եւ երբ որ պատվիրանքը եկավ, մի ուտի այդ ծառից, ցանկություն առաջացավ եւ ուտելով մահացավ, այսինքն հոգեորապես մահացավ։ Սա մեկ այլ, սա օբյեկտիվ մահն է, այսինքն մեկը ցույց է տալիս իրականում ինչպես է մարդը հոգեորապես մահացել Աստծո առաջ, մյուսը ցույց է տալի, որ ինքը մահացած էր, բայց չէր գիտակցում դա։ Օրենքը պարզապես նրան տվեց այդ գիտակցությունը։ Տեսնում եք տարբերը։ Երկուսն էլ ճիշտ աստվածաբանական մոտեցումներ, բայց երկու դաշտերը աստվածաբանների, մեկը այս հատվածը դիտարկում է օբյեկտիվ որպես մահ, Պողոսի ասած, մյուսը սուբյեկտիվ, Պողոսը խոսում է իր անձնական փորձառության մասին։ Մինչ կանադառնանք, ես կներկայացնեմ սուբյեկտիվ ընկալումը, թե ինչ են ասում նրանք, որոնք հակված են, որ այս հատվածում Պողոսը խոսում է իր անձի մասին, ինչի, քանի որ Պողոսը օգտագործում է առաջի դեմքով ես մահացա, ես կենթանի էի, եւ մենք խոսենք կամ ես ճանաչեցի, այսինքն այս ամենը ներկայացնեմ, որպեսզի այս դաշտերի, այսինքն աստվածաբանական մոտեցման մեկ այլ դաշտն, որտեղ ներկայացնում են, որ այստեղ Պողոսը խոսում է իր անձի մասին, իր անձնական փորձառության մասին կամ որոշ գոնե տարիքի մասին, որ մի ժամանակ կենթանի էր եւ հետո օրենքը իմանալով մահացավ կամ հասկացավ, որ իր ինչ որ ձեռբերում ունի ամեն Աստծո առաջ աղբա։ Եվ կներկայացնեմ նաեւ արգումենտները, որոնք ցույց է տալի այս մոտեցման խնդիրը։ Եվ կխոսենք արդեն իրականում ինչ է մեզ ասում հատվածը ըստ արգումենտների եւ ինչքանով է, որ արգումենտները ավելի ցույց են տալի, որ Պողոսը այս մասին է խոսում։ Եկեք անդրադառնանք սրան։ Ուրեմն տեսեք, առաջինը սա կարևոր անկալենք, որ Պողոս առաքյալը ընդհանրապես այս հատվածում, երբ որ խոսում է ես, արդ ինչ ասենք, օրենքը մեղքը կավլիցի, բայց ես մեղքը չէի գիտենա, այս եսը չի վերաբերվում Պողոս առաքյալի սերներից։ Այս եսը վերացական, աբստրակտ կերպով օգտագործված, ինչպես Պողոս առաքյալը կարա ասի, օրինակ, եթե ես լինեի, բայց ինքը չի եղել, եթե ես լինեի այդ ժամանակ այսպես կանեի, բայց ինքը ոչ այդ ժամանակ եղել է, ոչ էլ այդպես արել է,
Բայց ինքը վերացական ասում ցույց տալու ինչի, որովհետև այս հատվածը, խնդրում եմ ուշադիր եղեք, ինքը բարդ հատվածը, իմ բարերին ուշադիր եղեք, շատ եմ խնդրում։ Այս հատվածը չի վերաբերվում Պողոսի անձնական փորձառությանը։ Այս հատվածը առավել ներկայացնում է մեղքի փոխազդեցությունը օրենքի վրա կամ օրենքի փոխազդեցությունը մեղքի վրա, կամ ինչպես է մեղքը առիթ վերցնում օրենքից, կամ ինչպես է օրենքը ազդում մեղքի վրա, ազդում է թե չի ազդում։ Այսինքն այս հատվածում առավել ներկայացած է սա, բայց առաքյալը օգտագործում է ես բառը մարդ հասկացողությունը, որտեվ մարդու կյանքում է օրենքը գործում մեղքի վրա կամ մեղքը գործում օրենքից առնելով առիթ, այսինքն մարդու կյանքում, դա մարդ ինքը օգտագործում է այս հատվածում այս ես բառը։ Ուզում եմ, որպեսզի սա տեսնեք այն ավելի ռետրոսպեկտիվ կերպով, վերացական կամ աբստրակտ կերպով, վերացական կերպով օգտագործված։ Եվ մենք սա կարանք տեսնենք երկրորդ համարում, օրինակի համար, երբ որ Պողոս Առաքյալն ասում է, որովհետև մարդ ունեցող կինը իր կենդանի մարդի հետ կապված է օրենքով, բայց եթե մարդը մեռնի, մարդի օրենքից նարձակված է, ո՞ր մարդը, սա կոնկրետ անձի մասին չի, ընդհակառակը խոսում է ընդհանուր մարդ հասկացողության մասին, եթե մարդը մեռնի, կամ երրորդը, ուրեմն քանի որ մարդը կենդանի է, ո՞ր մարդը, այդ մարդու անունը ի՞նչ է, այստեղ չի խոսում կոնկրետ անձի մասին, նույն սկզբունքով ինքը շարունակում է իր ամիտքը։ Եվ ուշադիր եղեք չորրորդ համարում, ինքն ասում է այնպես էլ եղբայր դուք, այդ դուքը ընդհանուր հավատացյալները, չի ասում այնպես էլ ես, այնպես էլ դուք Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշ լինեք նրան, որ մեռելերի միջից հարություն առա, որ պտուղ բերեք Աստծուն, նույնպես խոսում է ընդհանուր դեմքով, աբստրակտ ի նկատի ունի հավատացյալների, նրանք, որոնց Աստված օրենքի իշխանության տակից ազատել է։ Եվ հետաքրքիր է, որ այս հատվածում 7-րդ գլխի 1-ից 6 համարներում Պողոս Առաքյալը խոսում է օրենքի ուխտի ֆունկցիոնալների մասին, որը ունիվերսալ չի, այն վերաբերվում է Իսրայելին, այն վերաբերվում է ուխտի շրջանակում օրենքի կապելու հատկությանը, ասում է կապված է, բայց ասում է եթե մահանա ազատված է, այդ ցուցադրելի որ մենք Քրիստոսի մարմնով ազատվեցինք այդ ուխտի կապվածությունից, օրենքը մեր վրա իշխանություն չունի, դուրս եկանք օրենքի իշխանության տակից, այդ ֆունկցիոնալ դերի իշխանության տակից, ուխտի շրջանակում, եւ անմիջապես անադառնում է 7-ից 13 համարում օրենքի մեկ այլ ֆունկցիոնալ դերի, աստվածաբանական ֆունկցիոնալ դերի, որը ունիվերսալ է, որը կարա նաեւ կիրառվի հավատացյալի վրա, նոր ուխտում եղած հավատացյալի վրա, որոշ շրջանում եւ նաեւ անմիջապես ամբողջական, օրինակ նրա ուսուցանող, սովորեցնող, վարտապետող ֆունկցիոնալ դերը ունիվերսալ է միշտ, օրինակ ես միշտ Աստծո օրենքը կարդում եմ, այնտեղից սովորում եմ Աստծո կամքը, Աստծո արժեքային համակարգն այն ներկայացնում, ինչ ա ուզում Աստված, ինչն ա ասում, հաճելի ինչն ա ասում, տհաճ, այսինքն օրենքը նաև այս ֆունկցիոնալ դեր ունի։ Հիմա առաքյալ անդրադառնում է արդեն օրենքի ֆունկցիոնալ դերի, թե ինչպես ա օրենքը շատ դեր եղեք կենթանացնում իմ մեջ մահացած վիճակում գտնվող մեղքը, ինչի, տեսեք հակաթեզիսը, հարցի պատասխանը, ինչ ա ասում առաքյալ, առաքյալը ցույց ա տալի, որ օրենքը ոչ թե հանդիսանում ա աղբյուր մեղքի դեմ պայքարելու, ինչպես շատերը կարոզում են օրենքը փրկության միջոց, այլ օրենքը հանդիսանում ա մեղքը զորացնող, մեղքը կենթանացնող, այս հակաթեզիսն ա բերում առաքյալը։ Եվ հիմա մենք այս, քանի որ գիտենք այս հարցին ա պատասխանում, այս ունկնդրին հակառակորդին, ավելի մեզ համար հասկանալ թե ինչի մասին ա խոսքը։ Ես հիմա կփորձեմ ներկայացնեմ այդ լայնված ընկալումը, մեկնաբանությունը, որտեղ ասում են, որ Պողոսը խոսում է իր անձի մասին և ներկայացնում են սա Պողոսի սուբյեկտիվ ընկալում, մահվան սուբյեկտիվ ընկալում։ Ի նկատի ունենք Պողոսը օրենքով հասկացավ, որ իր ձեռքբերումները Աստծո առաջ աղբեն։ Ուրեմն այս մոտեցումը որպես սուբյեկտիվ մահվան ընկալում և որը վերաբերում է Պողոսի որոշ արմու, Պողոս Առաքյալի կյանքի որոշ ընթացքի, մեկնաբանվում է այսպես, երբ որ Պողոսը խոսում է 8 համարում մեղքը առիթ առնելով պատվիրանքով է ինձանում ամեն ցանկություն գործեց, որովհետև առանց օրենքի մեղքը մեռած է, և ես առանց օրենքի մի ժամանակ կենդանի էի, նրանք ասում են սա վերաբերվում է Պողոսի մի շրջանի մասին, որտեղ ինքը դեռ փոքր հասակում չեր գիտակցում, որ ինքը մեղավոր է, և որոշ առումով կա այսպիսի բարմիցվան հասկացողություններ, այն որ 12 տարեկանից հետո նոր երիտասարդը սկսում է ավելի խորանալ օրենքի ուսումնասիրության մեջ, և կարծես թե Պողոսը օրենքը ուսումնած կամ օրենքի հանդեպ ունեցած ճիշտ հայացքից հետո նոր հասկանում է, որ իր ձեռքբերումները ոչինչ չեն, այսինքն կենթանի էի մի ժամանակ, ի նկատի ունի դա նրա այն տարիքն էր, որտեղ ինքը դեռ օրենքի հետ ամբողջական առնչություն չուներ։
Եվ սա ներկայացնում են այսպես. Եվ երբ որ ինքը հասկացավ, որ օրենքը դատապարտում է, տեսավ, որ օրենքի առաջ ինքը չունի որևէ մեկ արդարություն, մահացավ հոգեվորապես. Այսպիսի մեկնաբանությունը ունի խնդիր. Որն է այսպիսի մեկնաբանության խնդիրը, ուզում եմ որ սա տեսնենք. Այսինքն այստեղ կա մի ընկալում, որ այս հատվածը կարծես թե խոսում է Պողոսի սուբյեկտիվ մահվան մասին. Եվ այս սուբյեկտիվ մահը ասելով նկատում ենք այն ավելի դրական մահ, ինչի, որտեվ երբ որ անձը հասկանում է, որ իր կյանքում ձեռքբերումները ի վերջո աղբ են Աստծո առաջ եւ կարիք ունի շնորհքի կամ կարիք ունի Քրիստոսի արդարության, այսինքն ինքը հասկանում է, որ ինքը չունի այդ արդարությունը, իր բոլոր գործերը, որ արելա, արդարություն չեն կարատան, որտեվ օրենքը չի կարողացել կատարել, այսինքն օրենքը ցույց է տալիս, որ ինքը օրենքի առաջ մեղավոր է, սա մահ հասկացությունը դրական է, բայց առաքյալը իմիջայլոց այս հատվածում մահ չի խոսում դրական առումով, մահ ներկայացնում որպես բացասական երևույթ, սպանեց, մահացա, եւ ավելի խորը մենք կտեսնենք սա։ Հիմա տեսեք, այս առումով, երբ որ մենք սա ենք նայում, առաջինը ներկայանում է, որ սա Պողոս առաքյալի սուբյեկտիվ ընկալումն է որպես մահ։ Բայց տեսեք ինչա, Պողոսը չի կարա ասի երբեք, որ ես մի ժամանակ կենթանի եմ։ Դա մարդ, երբ որ հարց ենք տալի, ինչի նկատի ունեք Պողոսը, երբ որ ասում է, ես մի ժամանակ կենթանի էի, հոգեորապես կենթանի էր, թե ֆիզիկապես կենթանի էր, այսինքն այստեղ խնդիր կա, եւ կենթանի լինել նրանք վերագրում են, որ կենթանի էր այն առումով, որ կարծում էր, որ իրա ձեռքբերումները աստորած ինչ որ մի բան է, բայց այստեղ չենք կարդում, որ հեղինակն ասի, որ ես մի ժամանակ կարծում էի, թե կենթանի եմ, ասում է, ես մի ժամանակ կենթանի էի, եւ այստեղ հակաթեզիս կա մահանալու եւ կենթանի լինելու, կենթանի այստեղ հասկացողությունը վերաբերվում է հոգեորապես կենթանի, Աստծո հետ հարաբերություն ունեցողի, Պողոսը չի կարա այդպես ասի երբեք, ինչի, որտեղ Պողոսի աստվածաբանության մեջ, որը իմիջայլոց ավելի արտահայտված է իր թղթերում, առավել ներկայացված է, որ մենք ծնվում ենք մահացած, ինչպես Եփեսացիս երկրորդ գլուխ 1:3 համարելով, մենք հոգեորապես մահացած ենք, մեղքի եւ հանցանքի մեջ մահացած, այսինքն Աստծո հանդեպ մահացած ենք հոգևորապես, Աստծո հետ հարաբերություն չունենք, եւ այս մասին մենք կարդում ենք նաեւ Սաղմոս 51:5 համարում եք կանադառնանք սրան։ Տեսեք, ահա ես Դավիթն եմ խոսում, ահա ես անօրինությունով եմ ծնվել, անօրենությունով եմ ծնվել, ավելի խորը, եւ մեղքով հղիացավ ինձ իմ մայրը, մեղքով, այսինքն այստեղ ցույց է տալի, որ մարդը ծնված օրվանից արդեն մահացած ասում, եւ իմիջայլոց մարդը կամ կարա մնա այդպես մահացած մեղքի եւ հանցանքի մեջ եւ գնա դժող կամ գնա հավիտենական կորուստ տանջանքի, կամ վերստին ծնունդ կունենա եւ կփոխվի մահից դեպի կյանք, Քրիստոսի խոսքերով ասած։ Այսինքն այստեղ երբեք չի կարա լինի, որ մարդը ծնվի հոգեորապես կենթանի, հետո մահանա ինչ որ մի պարագայով, տեսնում եք, մենք արդեն ծնվում ենք մեղավ, արդեն ծնվում ենք հոգեորապես մահացած, Աստծո հետ ոչ ճիշտ հարաբերություն ունեցած։ Հիմա այս առումով նաև այս Պինքը Պողոս առաքյալը Գաղատացիս 4:4-ում, երբ որ ներկայացնում ամբողջ մարդկության, ասում է օրենքի տակ են, օրենքի տակ նշանում է օրենքի դատապարտող ֆունկցիոնալ դերակ, բոլորը ծնվում են օրենքի տակ, այսինքն դատապարտված են Աստծո առաջ, գալում եք, տեսեք Գաղատացիս 4:4-ը նայեք, բայց երբ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանից ծնված եւ օրենքի ներքև եղած, Քրիստոսը երբ որ եկավ, ծնվեց Իսրայելում, եւ Աստված հատուկ սա նույնպես աստվածաբանական դերն է օրենքի Քրիստոսի փրկության ծրագրի մեջ, այսինքն Աստված հատուկ Աբրահամի միջոցով ստեղծեց Իսրայել ժողովուրդ, Իսրայելին տվեց օրենքներ եւ Քրիստոսը ծնվեց այդ օրենքի տակ, Քրիստոսը ծնվեց այդ օրենքի տակ, որպեսզի այդ օրենքի շրջանակում ինքը արդար լինի, Քրիստոսը ծնվելով օրենքի տակ, օրենքի վրա իշխանություն ունեցավ, որովհետև կատարեց օրենքը կատարելապես, եւ կարող է այդ օրենքի տակ եղողներին, որոնք չեն կարողանում կատարել եւ օրենքի առաջ արդարանալ, Քրիստոսի կատարած արդարությունը նվիրվի նրանք, որոնք կհավատան Քրիստոսին որպես Փրկիչ։ Եվ սա ասում, բայց երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանից ծնված եւ օրենքի ներքև եղած, որ օրենքի տակ լինողներին, սա բոլոր մարդիկ են, օրենքի տակ լինողներին փրկե, որ որդեգրությունը ընդունենք, այսինքն Պողոս առաքյալի աստվածաբանության մեջ արդեն մարդը ծնվում է օրենքի տակ, հոգեորապես մահացած, դատապարտված, դա մարդ չի կարա Պողոս առաքյալն ասի, որ ես մի ժամանակ կենթանի էի, հետո մահացա հոգեորապես, դա մարդ նրանք, որոնք մեկտաբանում են սա, առավել վերագրում են կենթանի լինելը Պողոսի ոչ գիտակցական
շրջանը կյանքի ընթացքին։ Չգիտեր, որ ինքը մահացած է, եւ օրենքը իմանալով մահացավ։ Մի քիչ ավելի չի համընկնում համատեքստի հետ։ Հիմա ավելի բացատրենք, ինչ խնդիր կա։ Մյուս արգումենտը, որ նրանք են ներկայացնում, նրանք ասում են Պողոսի խոսքերը, երբ որ Պողոսն ասում է ին համարում, եւ ես առանց օրենքի մի ժամանակ կենթանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենթանացավ, իսկ ես մեռա, հետևից նայեք, այն պատվիրանքը, որ կյանքի համար էր ինձ մահի պատճառ եղավ։ Այն պատվիրանքը, որ կյանքի համար էր։ Եթե մենք վերցնում ենք, որ Պողոսը այս պարագայում, այս հատվածում մահը ընկալում է որպես սուբյեկտիվ, անձնական, իրեն Աստծո առաջ ճիշտ ճանաչելու երևույթ, ինքնասմա եւ այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ուրեմն պետքա Պողոսն ասեր այն պատվիրանքը, որ մահի համար էր, որ ես հասկանամ, որ մահացած եմ, բայց ինքնասմա այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ինձ մահվան պատճառ եղավ։ Պողոսը չի ասում, որ պատվիրանքը մահվան համար էր եւ ես մահացա եւ ինչ լավ է, այլ ասում է պատվիրանքը կյանքի համար էր, բայց ես մահացա, ուշադրի տեսեք, եւ մյուս արգումենտը, Պողոսը չի ասում, որ օրենքը ինձ սպանեց, ասում է մեղքը ինձ սպանեց։ Եթե մենք վերցնում ենք այն ընկալումը, այն մեկնաբանությունը, որ օրենքով Պողոսը ճանաչեց իրեն Աստծո առաջ մեղավոր, հոգեորապես մահացած, սա նշանակում է նրան օրենքը սպանեց, օրենքը տվեց այդ հասկացողությունը, բայց Պողոսը այդպես չի ասում, ուշադրի նայեք 11-ը, որտեղ մեղքը առի տարած պատվիրանքովը խապեց ինձ եւ նրանով սպանեց։ Ինչը սպանեց, որտեղ մեղքը, տեսեք, ուրեմն օրենքը սուրբ է եւ պատվիրանքը սուրբ եւ արդար եւ բարի, հետեւից ասում ապա, ապա բարին ինձ մահ եղավ, այսինքն օրենքը ինձ սպանեց, օրենքը ինձ համար մահ եղավ, ասում է քավլիցի, այլ մեղքը, որ մեղքը երևի որ բարիով ինձ մահ գործեց, օրենքով ինձ մահ գործեց։ Սպանողը ոչ թե օրենքն է, այլ մեկը, եթե մենք վերցնում ենք սուբյեկտիվ ընկալումը, որ օրենքը Պողոսին տվեց մահ, եւ մահը հասկանում ենք, որ դա Պողոսը ճիշտ դիտակցում է իր վիճակը Աստծո առաջ, որ իրա ձեռբերումները աղբեն, այդ ժամանակ նրան պիտի սպանի օրենքը, եւ այդ մահը պիտի դրական երևույթի, որտեվ եւ այստեղ եթե վերցնենք ավելի կարևոր մի սկզբունք 12 համարում, 13 համարում, երբ որ ասում է եւ այլ մեղքը, որ մեղքը երևի որ բարիոզի մահ գործեց, որ մեղքը ավելի մեղավոր լինի պատվիրանքի ձեռով, մենք պետք է հասկանանք, որ նաեւ ներկայացնում է մեղքի նենգությունը խափելու առումով, տեսեք, ես կընթերցեմ 10 համարը, իսկ ես մեռա եւ այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ինձ մահի պատճառ եղավ, որտեվ մեղքը առի տարած պատվիրանքովը, բառը ուշադրի լսեք, խափեց ինձ, խափեց ինձ եւ նրանով սպանեց։ Այսինքն, եթե օրենքը ինձ պատճառեց մահ, ըստ այն մեկնաբանության, որ մահը սուբյեկտիվ է Պողոսի ընկալման, որ ինքը օրենքով հասկացավ, որ ինքը մեղավոր է, եթե մերտում ենք այս ընկալումը, այդ դեպքում սպանողը պիտի լինի օրենքը, ճիշտ է, եւ ոչ թե պիտի խափի, այլ ճշմարտությունը պիտի ցույց տա, որտեղ իրականում ինքը Աստծո առաջ ոչինչ չէ իր ձեռբերումներով, բայց այստեղ ասում է ոչ թե օրենքին սպանեց, այլ մեղքը, երկրորդ չի ասում, որ ճշմարտությունով սպանեց, ասում է խափեց, սպանեց, տեսնում եք, այսինքն չի համընկնում այս մեկնաբանությունը։ Ես չեմ ուզում ավելի խորանամ, որպեսզի ժամանակը ավելի խորը չգնա, ավելի չխոսենք այս մասին, ես կուզեմ ավելի ներկայացնեմ ինչի մասին է խոսում Պողոս Առաքյալը։ Եկեք անդրադառնանք, որ այստեղ առաջին հերթին մենք կարող տեսնենք հատվածներ, համարներ, որոնք հենց ցույց են տալի երկրորդ համարը, երրորդը, 4-ը, 5-ը, 10-ը, 11-ը, 13-ը, 24-ում ուշադիր եղեք, Պողոսը չի խոսում իր անձի մասին, ինքը խոսում է ռետրոսպեկտիվ, այսինքն ինքը խոսում է վերացական, ներկայացնելով անձին, թե ինչպես է մեղքը հարաբերություն ունենում օրենքի, կամ ինչպես է օրենքը մեղքի հետ հարաբերվում եւ ներկայացնում անձի մեջ, ինքը ես բառը օգտագործելով խոսում է որպես մարդ, թե ինչ եղավ։ Այս հատվածը չի խոսում Պողոսի սուբյեկտիվ մահվան ընկալման մասին։ Ես որ ասում եմ սուբյեկտիվ ընկալում, ինձ թվում է հասկանալի է, սուբյեկտիվ ընկալումի նկատյունը, որ Պողոսը պարզապես լինելով մեղավոր չգիտեր այդ մասին, բայց ի վերջո օրենքը, երբ որ ուսումնասիրեց, հասկացավ, որ ինքը ընկած եւ մեղավոր է, մահացած։ Այս մասին չի խոսքը, սա սուբյեկտիվ մահվան ընկալումն է, որը դրական է։ Այս հատվածում մահը ներկայանում է որպես բացասական եւ այստեղ ոչ թե սուբյեկտիվ ընկալումն է, այլ օբյեկտիվ, թե ինչպես ընդհանրապես մեղքը մարդուն սպանեց։ Եվ սա առավել ճշմարիտ է, երբ որ մենք տեսնում ենք սա Ադամի եւ Եվայի կյանքում։ Այլ Ադամ եւ Եվան մի ժամանակ իրականում, մինչեւ մեղքի անկումը, Աստծո համար կենթանի էին, հոգեորապես կենթանի էին։
Այդ պատվիրանը դրա համար, երբ որ Առաքյալն ասեց օրենք, հետո նախադասության մեջ օգտագործում է պատվիրան, այդ այս ակնարկն անում պատվիրանքը եկավ։ Հիշում եք, ինքն ասում է՝ մի ցանկա, այս ծառից չուտես, եւ պատվիրանքը կյանքի համար է, չուտեք, որ չմեռնեք, այսինքն չուտեք, որ ապրեք, պատվիրանքը, որը կյանքի համար էր, մեղքը այն օգտագործեց ինձ սպանելու համար։ Հիմա ուշադիր եղեք, որպեսզի ավելի հասկանանք ինչի մասն է խոսում Առաքյալը։ Խնդրում եմ, ավելի զգուշ եղեք իմ բարերին, որովհետև շատ բարդ հատված է, մի քանի անգամ լսելով նոր մի գուցե ընկալենք, որ ինչի մասին է խոսքը, որովհետև շատ խառնաշփոթ կա այստեղ։ Եվ հիշեք, որ այստեղ խոսքը գնում է հակաթեզի կյանքի և մահի, մահը օբյեկտիվ, այն մեղքի անկումն է, այսինքն հոգևորապես մարդուն սպանելու մասին է խոսքը, ոչ թե սուբյեկտիվ ընկալում, որ դու հոգևորապես ընկածես, այլ իրականում հոգևորապես մահ պատճառելու մասին է խոսքը, և սա այստեղ չի գնում խոսքը առաջի դեմքով, որ Պողոսի մասին է խոսքը, այստեղ խոսքը գնում է, թե մարդու մեջ ինչ գործողություն է կատարում մեղքը օրենքը առիթ վերցնելով, ինչպես է մեղքը մարդուն սպանում օրենքից հենվելով կամ օրենքը առիթ վերցնելով։ Եկեք ավելի անդրադառնանք հիմա սրան, ավելի խորը սա տեսնենք։ Տեսեք, շատ կարևոր մի բան, տեսեք ութ համարը, մեղքը առիթ առնելով պատվիրանքը, իմիջալոց պատվիրանք և օրենքը ավելի ընկալեք ինչի մասնա, պատվիրանքը դա օրենքի մեկ տարնա, պատվիրանքները Առաքյալը շատ անգամ ներկայացնում է որպես արդեն ամբողջություն, այսինքն սավակուպնի, օրենք, երբ որ ինքն ասում է օրենք, ի նկատի ունի բոլոր պատվիրանքների փունջը, երբ որ ինքը ասում է պատվիրակ, ի նկատի ունի այդ օրենքի մեկ տարը, մեկ պատվիրանը, որտեւ պատվիրանները ամբողջությամբ Առաքյալն օգտագործում է օրենք բառը, որտեղ պետք է որ ինքը օգտագործի մեկ պատվիրան, ասում է պատվիրանքը, պատվիրան, չէ՞ ասում պատվիրանները, պատվիրանների տեղ ինքը կարող օգտագործի օրենքը, բայց ասում է պատվիրանը, սա նշանակում է ակնարկը գնում է ավելի առաջ, և կենթանի էր մի ժամանակ, սա վերաբերվում է Ադամ Եվային, տեսեք, Ադամ Եվան Աստծո առաջ կենթանի էին հոգևորապես, երբ որ պատվիրանը եկավ, ինչ պատվիրան եկավ, պատվիրանը եկավ, չուտես այդ ծառից, որ չմահանաս, սա ի՞նչ է նշանակում, որտեղ ենք մենք տեսնում, որ օրենքը պատվիրանը պարզապես կյանքի համար, որտեղ Աստված շեշտեց, չուտես այդ ծառից, որ չմեռնես, որ ապրես, տեսնում եք, հիմա, քանի որ Աստված ասում է, որ չմեռնես, նշանակում է նրանք կենթանի են հոգևորապես, չուտես, որ չմեռնես, այլ մի կեր, որ մնաս կենթանի, որ ապրես հոգևորապես, եւ Առաքյալը սա է օգտագործում ութաբանում, մեղքը առիթ առնելով պատվիրանքը, ասես, երբ որ Աստված ասեց, այս ծառից չուտես, մարդու մեջ, Ադամի եւ Եվայի մեջ առաջանում է ցանկությունը ուտելու, ինչի, որտեւ այդ պատվիրանը, որ ասում է մի ցանկացիր, այդ պատվիրանի առաջ մարդու իմիջալոց Ադամ Եվայի պարագայում նիտրալ կամքը, որը մեղքի հակում դեռ չունի, ցանկություն առաջ գալ, իսկ ինչի չուտեմ, եւ կողքից գալիս է Սատանան, ով ասում է կեր, Աստված կլինես, այսինքն գրգռում է ավելի այն մարդու ցանկությունը, ով նայում է, ասում է կեր այդ ծառից, քանի որ պատվիրան կա չուտես, մարդու կյանքում առաջա գալի, իսկ ինչի չուտեմ, եւ գալիս է մեկը եւ ասում է, ով մեղքի մարմնացումն է, Սատանան, եւ ասում է կեր, չես մեռնի, այլ Աստծո նման կլինես, եւ մարդը սկսում է մտածել դրա վրա, այսինքն տեսեք, մի պարզ ավելի ընկալում, որպեսզի ես ձեզ ցույց տամ, պատկերացրեք, մեկը իր մեջ ունի, մեկը ունի ծառ կտրելու հակություն, սա արդեն Ադամ Եվայի մասին չեմ խոսում, սա արդեն մեղքի հակումով մարդու մասին, որպեսզի մենք ընկալենք, պատկերացրեք, մեկը իր մեջ ունի ծառ կտրելու հակություն, բայց ինքը գտնվում է անապատում, անապատում դու չեք տեսնի, որ իր մեջ ծառ կտրելու հակություն կա, որտեղ այն կա, բայց մահացած է, կենթանի չի, երբ որ դուք դրան անապատից կտանեք անտառ, կտեսեք սկսում է ծառերը կտրել բոլոր, ինչի, որովհետև այդ ցանկությունը միայն ծառերի դեպքում է կենթանանում, այդ պատվիրանը երբ որ չկա, խախտելու բան չկա, դրա համար այն մեռած է, այսինքն այդ ցանկությունը մեռած է, դրա համար ութ համարում ասում է, մեղքը առիթ առնելով պատվիրանքովը ինձանում ամեն ցանկություն գործեց, որտեղ առանց օրենքի մեղքը մեռած է, հիմա Ադամ Եվայի պարագայում ունիվերսալը ավելի աշխատում, նրանք կենթանի են, բայց երբ որ պատվիրանք եկավ, ասեց այս ծառից չուտես, նրանք, այսինքն մեղքը առիթ վերցնելով այդ պատվիրանքը, նրանց դրդեց այդ ցանկության,
Եվ այդ ցանկությունը կատարեցի, ուզում եմ, որպեսզի սա ավելի լավ տեսնեք, մեր պարագայում մենք ոչ թե կենթանի ենք եւ մահացանք, մենք արդեն մահացած ենք, բայց մեղքը նույն գործոնն անում, ինքը շատացնում է մեր կյանքում հանցանքը, տեսնում եք, ավելի որպեսզի պահասկանալի լինի, մեղքը օգտագործում է պատվիրանքը որպես հենման կետ, եթե չկա պատվիրան, մեղքը չի կարողանում գործի, ինքը մահացած է, հենց գալիս է պատվիրանը, ինքը սկսում է կենթանանալ, ինքը սկսում է գործել, հենվում է պատվիրանի վրա եւ ինձ գցում է մեղքի մեջ։ Մեղքը իմ մեջ է, չկա պատվիրան, ինքը չկա, ինքը մահացած է, հանգիստ քնած է։ Պատվիրանը եկավ, ինքը կենթանանում է, որտեղ ինքը պատվիրան է ուզում որ խախտի։ Պատվիրան չկա, խախտելու բան չկա։ Պատվիրանը եկավ, ինքը կենթանացավ, առաքյալը սա է ասում։ Մեղքը առիթ առնելով պատվիրանքը, մեղքը օգտագործելով պատվիրանը, ինձանում ամեն ցանկություն գործեց։ Որտեվ առանց օրենքի, առանց պատվիրանի մեղքը մեռած է, չի երևում, ինքը չի գործում, չի կարա գործի, չկա մի բան խախտելու, պետքա մի արգելք, որ ինքը ուզում է խախտի, քանի արգելքը չի ասված, ինքը խախտելու բան չունի, ինքը մեռած է, որտեվ առանց օրենքի մեղքը մեռած է, հետևից, եւ ես առանց օրենքի մի ժամանակ կենթանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենթանացա, այսինքն այստեղ ցույց է տալիս, որ Ադամ Եվայի կյանքում մեղքը կենթանացավ, երբ որ պատվիրանք եկավ։ Այն ցանկությունը աստծո կամքին հակառակվելու պատվիրանքով եկավ, այսինքն մեղքը պատվիրանքը առիթ վերցրեց այդ ցանկությունը առաջացնելու։ Ընկալում եք ինչի մասն է խոսքը։ Բայց պատվիրանքը մեղավոր չի։ Ադամ Եվային պատվիրանքը չի սպանում, այլ մեղքը, որ նրանց կյանք եկավ։ Ընկալում եք այդ ցանկությունը, որին համաձայնություն տվեցին։ Պետք է մենք ուշադիր լինենք։ Մեր պարագայում մենք արդեն մեղավոր ծնված։ Օրենքը կամ պատվիրանը առաջացնում է շատ ցանկություններ, շատացնում է հանցանքը եւ մեղքը մեր կյանքում։ Սա կիրառելիա օրենքի տակ եղած մարդու մասին, ասես։ Օրենքի տակ եղած մարդը, ով մեղքի կիրքերը նրա կյանքում զորանում, ասա խոսում այս մասին առաքյալը 6-րդ գլխում։ Եկեք հիշենք մի պահ անդրադառնանք դրան։ Օրենքի տակից Աստված մեզ ազատեց, որպեսզի այս ֆունկցիոնալները մեր վրա չտիրի, այսինքն օրենքը մեր կյանքում ցանկություն չառաջացի, որտեղ մենք օրենքի տակ չենք։ Նայեք 6-րդ գլխում ինչ ասում առաքյալը։ Տեսեք 6-րդ գլխի, Հռոմեացիներ 6-րդ գլխի 14 համարը, որովհետև մեղքը չի տիրի ձեր վրա, այսինքն որովհետև դուք մեղքի իշխանության տակ չեք, մեղքը ձեր վրա իշխանություն չունի, որովհետև մեղքը չի տիրի ձեր վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ, այսինքն մեղքը ում վրա է տիրում, ով է մեղքի գերության մեջ, ով օրենքի տակ է, ով գտնվում է դատապարտության տակ, նա աստծո շնորհքի մեջ չի, նա չունի կարողություն մեղքի վրա զորություն ունենալու, մեղքը հաղթելու, նա օրենքի տակ է, դատապարտված է, շնորհքի մեջ չի։ 14 համարն ասում է, որովհետև մեղքը չի տիրի ձեր վրա, որովհետև օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ, եւ հետևից արդեն 20-21 ասա, որովհետև երբ որ մեղքի ծառայ էիք, այսինքն երբ օրենքի տակ էիք, մեղքը ձեր վրա տիրում էր, օրենքի ճոռտ էիք, ազատ էիք արդարությունից, ազատ ու արդարության հետ կապ չունեիք, չէիք կար արդարություն գործեիք, արդիշ պտուղ ունեիք այն ժամանակ, որոնց համար հիմա ամոթ եք քաշում, որտեղ նրանց վերջը մահ է, պտուղ էինք բերում մահվան, իսկ մեզ Աստված օրենքի տակից ազատեց ըստ 7-րդ գլխի արդեն 4-րդ համարի, որ պտուղ բերենք Աստծուն, ունենք այդ կարողությունը, դրա համար երբ որ անադառնում ենք արդեն 7-րդ գլխի 8 համարին, առաքյալը ասում, արդ մեղքը առիթ առնելով պատվիրանքով ինձանում ամեն ցանկություն գործեց, որտեւ առանց օրենքի մեղքը մեռած, այսինքն ինչքան պատվիրանը շատացավ, այնքան իմ մեջ ցանկությունը շատացավ եւ ես մահացա, այսինքն այս պարագայում, մեր պարագայում օրենքը, մեղքը առիթ վերցնելով պատվիրանները իմ մեջ առավել մահ է գործում, իսկ Ադամ Եվայի պարագայում ուղղակի հոգեորապես սպանեց, ես հոգեորապես մահացած ծնվել եմ, իմ մեջ այն ավելի շատացնում է մահը, ավելի մեղքը շատացնում է տարբեր ոլորտներում, Ադամի Եվայի պարագայում այն ուղղակի ունիվերսալ գործեց, սպանեց հոգեորապես նրանց, որից հետո ես ծնվեցի արդեն հոգեորապես մահացած։ Հիմա այս պարագայում շատ կարևոր է տեսնենք առաքյալի զարգացրած միտքը։ Երկրորդ առաքյալն ասում է 11-ը, որովհետև մեղք առիթ առած պատիրանքով խապեց ինձ եւ նրանով սպանեց։ Եվ եթե մենք նայում ենք այն պարագայում, որ այս սուբյեկտիվ է, այստեղ ոչ թե խափում է, այլ պիտի արդարորեն սպանել, բայց խափելը ցույց է տալի, որ կա մեկը, ով խափեց, եւ սա Եվանես մասին խոսում է ծննդոց գրքում 3-րդ գլխի 13 համար, եկեք անդրադառնանք, երբ որ Աստված ասում է ինչ արեցիր, ասում է Սատանան ինձ խափեց,
Եվ ես կերա, Սատանան ինձ խապեց, մեղքի մարմնացումը ինձ խապեց, եւ ես կերա։ Այսինքն այս խապել բառը ավելի համընկնում է որպես արգումենտ իրականում օբյեկտիվ մահվան մասին։ Այսինքն այստեղ խոսքը չի գնում Պողոս Արաքյալի փորձարության մասին անձնական, այլ խոսքը գնում է թե ինչպես է մեղքը օգտագործելով օրենքը ինձ մահ պատճառում, մարդուն բերում հոգևոր մահի։ Սա մասին է խոսքը։ Մի խոսքով, քանի դեռ չկա պատվիրան, որը կարելի է խախտել, Արաքյալն ասում է մեղքը քնած եւ մահացած է։ Մենք խոսում ենք օրենքի ֆունկցիոնալ դերի մասին, օրենքը կենթանացնում է մեղքը, օրենքը կենթանացնում է մահացած մեղքը։ Այսինքն, եւ քանի եկավ պատվիրանքը, մահացածը սկսեց գործել, այն կենթանացավ։ Այսինքն ցանկությունը սկսեց ի կատար ածվել, այսինքն պատվիրանից մի ցանկանալը վերածվեց ցանկանալու, այսինքն եթե չկա մի ցանկանալ, չկա ցանկությունը, մի ցանկանալ ցանկությունը առաջացավ, այսինքն ցանկությունը սկսեց ինձ սպանել։ Այս առումով պետքա մենք հասկանանք, որ այն վերաբերվում է ավելի օբյեկտիվ մահվան։ Եվ Պողոս Արաքյալի աստվածաբանության մեջ արտահայտվում է մեկ այլ տեղ, օրինակ մենք խոսել ենք այս մասին, առաջի Կորինթացի 15:54-ը, երբ որ Արաքյալը խոսում է հարության մասին, մեղքի վրա հաղթության կամ մահվան վրա հաղթության մասին, անադառնում ասում։ Տեսեք առաջի Կորինթացի 15:54-ից, բայց 56-ի մեջ կտեսնենք ամբողջականը։ Եվ երբ որ այս ապականացուն ապականություն կարգնա եւ այս մահկանացուն ալմահություն, այն ժամանակ կլինի այն խոսքը, որ գրված է, թե մահը ընկղվեցավ հաղթության մեջ, մահը հաղթվեց։ Հետևից ով մահ, ուր է քո խայթոցը, գերեզման կամ դժող շեոլ, ուր է քո հաղթությունը, անմիջապես հետևից խոսում է մեղքի մահվան եւ օրենքի մասին, ասում է մահի խայթոցը մեղքն է, այսինքն մեղքը ինձ մահ պատճառեց։ Բայց ուշադրին նայեք, նույն սկզբունքով, ինչպես Ռոմեացի 7-ում ասում է, բայց այդ մեղքը զորություն վերցրեց կամ կենթանացավ օրենքիցը։ Նայեք, մահի խայթոցը մեղքն է եւ մեղքի զորությունը օրենքը։ Այսինքն չկա օրենքը, մեղքը մահացած է։ Եկավ օրենքը, մեղքը կենթանացավ։ Արաքյալն օգտագործում է այս ֆունկցիոնալ գործոնը, ցույց տալով, որ օրենքը ոչ միայն ճանաչեցնում է մեղքը իմ մեջ, այլ օրենքը կենթանացնում է իմ մեջ մահացած մեղքը։ Մենք անդրադարձանք այս հատվածին, այս կոր, այսինքն այստեղ եկեք նորից մենք ընկալենք, որ Արաքյալը պատասխանում է այդ ունկնդրին, հակառակորդուն կնդրին եւ ցույց է տալի, որ օրենքը երբեք չի հանդիսանում մեղքի դեմ պայքարելու աղբյուր։ Ընդհակառակը, օրենքը մեղքը ճանաչեցնում է եւ օրենքը մեղքը կենթանացնում է, ավելի զորություն է տալի մեղքին, մեղքի զորությունը օրենքն է։ Դրա համար սերներս առավել մենք պետքա անադառնանք, որպես մեղքի դեմ պայքարելու զորության աղբյուր Արաքյալը սա է ասում. Աստծո շնորհքին դամարիկ տասմա օրտնյալա, որ Աստված մեզ օրենքի տակից ազատեց, մեղքի գերությունից ազատ, դրա շնորհքի մեջ, որ կարող ենք մեղքի դեմ պայքարել։ Եվ իմիջալոց այս հատվածը չի խոսում վերստին ծնված անձի մասին, այլ առավել խոսում է օրենքի տակ եղող անձի մասին։ Արաքյալը, եթե ուշադիր նայեք, 7-րդ գլխի 5 համարում ինքը հետ է գնում, եթե մինչ այդ ինքը խոսում է արդեն մարդու մասին, ով վերստին ծնված է, 5-րդ համարում, որովհետև քանի որ մարմնավոր է ինք, ու սկսում է ներկայացնել արդեն մարմնավոր անձը ինչպես օրենքի տակ եւ օրենքը ինչ ֆունկցիոնալ դեր է գործում մարմնավոր, ով օրենքի տակ անձը, բայց մեզ օրենքի տակից Աստված ազատեց։ Սա շատ կարեւոր է, ուրեմն եկեք ավելի ամբողջացնենք, որպեսզի այս ֆունկցիոնալ երկրորդ դերը մեզ համար պարզ լինի։ Օրենքը կենթանացնում է մահացած մեղքը։ Հիմա նայեք, տեսեք, շատ հաճախ մարդիկ կիրառում են օրենքը որպես մեղքի դեմ պայքարի միջոց։ Արաքյալը մերժում է այս հասկացությունը։ Մարդը, ով իրեն արդեն ճանաչել է մեղավոր, ով պարզապես խնդիր ունի մեղքի դեմ պայքարելու, պետք չի նրան նորից կիրառեք օրենք, որը ավելի կխորացնի նրա մեղավոր ընկալելու կամ մեղքի հասկացողության վիճակը։ Նրան պետք է տակ Աստծո շնորհքի զորություն, այն կարողությունը, որով ինքը կարողանա հաղթի մեղքի դեմ, այս մեղքի պայքարի մեջ մեղքի վրա հաղթություն կունենա, դա Աստծո շնորհքն է, ասենք։ Օրենքը երբեք չի անդիսանում մեղքի դեմ պայքարելու զորության աղբյուր։ Օրենքը ավելի այդ անձին կմխրճի մեղավոր վիճակի մեջ, որտեղ օրենքը ցույց է տալի մեղքը եւ օրենքը կենթանացնում է մեղքը։ Օրենքը կարող կիրառենք այն մարդու համար, ով դեռ վերստին ծնված չի, ով դեռ իրան չի ճանաչում մեղավոր Աստծո առաջ, նրա համար պետք է կիրառվի օրենքը, նաև այն անձի համար, ով մեղքի մեջ է, բայց չի գիտակցում, որ ինքը մեղքի մեջ է։
Բայց օրենքը երբեք չի կարելի կիրառել այն անձի համար, որ վերստին ծնված է եւ մեղքի պայքարի մեջ պարզապես տկարացել է մեղքի դեմ պայքարում եւ չի կարողանում հաղթի։ Օրենքի մեջ չկա մեղքի հաղթելու զորությունը։ Նրան պետք է առավել ներկայացնենք Քրիստոսի շնորհքը, որը տալիս է կարողություն մեղքի դեմ պայքարելու։ Ուրեմն մենք այս հատվածում նայեցինք օրենքի աստվածաբանական ֆունկցիոնալների երկրորդ գործոնը, որը հանդիսանում է օրենքը կենթանացնում մեղքի առաջինը, մենք տեսանք օրենքը բաց հայտում է ճանաչեցնում է մեղքը, երկրորդ օրենքը կենթանացնում է իմ մեջ մահացած մեղքը։ Այսինքն այստեղ մենք պետք է անկալենք, որ մեղքը իմ մեջ կա, սակայն այն կենթանի չի, քանի չկա պատվիրան։ Պատվիրանը եկավ, այն կենթանացավ, այն ուզում է խախտի այդ պատվիրան անպայման։ Սա կարևոր մենք հասկանանք։ Երրորդը մենք կարադառնանք, որ օրենքով նաև առավել երևում է մեղքի նենգությունը։ Տեսեք, որովհետև առաքյալը խոսում է 12-13 համարը, ուրեմն օրենքը սուրբ է, պատվիրանքը սուրբ եւ արդար եւ բարի, ապա բարին ինձ մահ եղավ, ինչի է, ինչ հարցի է պատասխանել։ Եթե ասում եք օրենքը մեղք է, օրենքը մեղք արտադրում, ոչ օրենքը մեղք չի արտադրում, բայց օրենքը այս երեք ֆունկցիոնալ դերերն է կատարում՝ ճանաչեցնում է մեղքը, կենթանացնում է մեղքը եւ օրենքը նաեւ բացահայտում է մեղքի կամ ավելի ցույց է տալիս մեղքի նենգությունը կամ նրա ավելի խորամանկությունը, որտեղ մեղքը վերցնում է բարին օրենքը եւ այդ օրենքով է ինձ մահ պատճառ, օգտագործում է բարին, որ է կյանքի համար, այն օրենքը, որ Աստված, այն պատվիրանը, որ Աստված ասես չուտեք, որ չմեռնեք, մեղքը այդ պատվիրանը առիթ վերցրեց եւ Ադամ եւ այն գցեց մեղքի մեջ։ Ընկալում եք այս մասին է խոսքը։ Ուրեմն Սամար, ապա բարին ինձ մահ եղավ քավլիցի, այլ մեղքը, որ մեղքը երևի, որ բարիով ինձ մահ գործեց, որ մեղքը ավելի եւս մեղավոր լինի կամ բառացի ավելի ծայրահեղ իր մեղավոր վիճակը արտադրի։ Ռուսերում են սա է ասում, կրայն է գրեշտի, որ մեղքը երևի, որ ավելի ծայրահեղ մեղքը կամ նրա ամբողջական դեմքը բացահայտվի, որ նորից մեղքը երևի, որ բարիով ինձ մահ գործեց, որ մեղքը ավելի եւս մեղավոր լինի պատվիրանքի միջոցով։ Ուրեմն շատ կարևոր է, որ մենք տեսնենք այս երեք, ես արդեն երրորդին չեմ առադառնա, որտեղ առավել մենք հիմա տեսանք երեք կարևոր ֆունկցիոնալ դերը օրենքի աստվածաբանական, որն է առաջին, այն ճանաչեցնում է մեղքի իմ կյանքում, երկրորդ այն կենթանացնում է մեղքի իմ կյանքում եւ երրորդ այն արտահայտում կամ ավելի ներկայացնում է մեղքի խորամանկությունը, մեղքի դեմքը նաեւ ամբողջությամբ։ Ես այս օրինակը շատ անգամ բերում եմ, օրինակի համար նաև Պրակապենկո եղբայրն այս օրինակը բերում, որ եթե մեկը կամ ես օրինակ վերցնենք, եթե մեկը գիտեք, որ չար է, իր ամբողջ կյանքում չարություն է անում, դուք գիտեք, որ ինքը չար է, բայց պատկերացրեք մի օր ինքը ձեզ առաջարկում է թեյ, դուք մտածում եք, էս ի՞նչ բան է, ինքը չարություն պիտի անի, բայց հիմա ինքը ձեզ թեյ է առաջարկում, ինչ որ մի բարի բան, բայց իմացեք, որ այդ թեյի մեջ ինքը թույն արածն է։ Այսինքն ինքը օգտագործում է թեյը որպես կյանքի համար, որպես բարի մի բան, նույնպես այդ թեյը ինձ մահ պատճառելու համար։ Այսինքն օրենքը բարի պատիրանքն էլ է օգտագործում ինձ սպանելու համար։ Մեղքը, ներողություն, մեղքը, օրենքը, բարի օրենքը, պատիրանը օգտագործում է ինձ սպանելու համար։ Այդ աստիճանի նենգավոր է մեղքը։ Դրա համար առաքյալը սա ցույց է տալի առաջին հերթին իր ունկնդիրներին, ցույց տալով, որ մեղքի դեմ պայքարելու մեջ օրենքը գործոն չունի, օրենքը այս երեք ֆունկցիոնալ դերն է կատարում, որտեղ չկա զորություն մեղքի վրա, եւ հետագայում ինքը նաեւ մեծացնելու է շնորհքի դերը, մեծացնելու է, թե ինչպես է Աստծո շնորհքը օրենքի տակից դուրս եկած մարդկանց տալի մեղքի վրա հաղթություն։ Տերը ձեզ օրդի իր փառքի համար, ամեն։